Բաժանորդագրվիր այս էջին և միշտ եղիր մոտիվացված։ Ես ունեցել եմ նպատակ։ Ես ուզում էի լինել ամենալավ բասկետբոլիստներից մեկը բոլոր ժամանակների։ Ինչը կապ չունի նպատակի հետ, ես ունեի ժամանակ դրա համար։ Եթե քո մարզումները ավելի դժվար չեն, քան այս խաղը, ուրեմն դու զուտ ժամանակ ես ստացում։ Ես մեծ ժամանակ էի տրամադրում տեխնիկայի զարգացման վրա, իսկ պետք է զարգացնել երկար տեխնիկա, բայց ամեն ինչ չէ, որ ստացվում էր։ Մարզումներին պարզ էր դառնում, թե ով է իրոք ուզում աշխատել։ Ոմանք լուրջ են վերաբերվում մարզումներին, ոմանք ոչ։ Ոմանք զգում են իրենց ուժն ու հնարավորությունները և դա հերիք են իրենց, իբրև թե ամեն ինչ որոշում է ուժը։ Ոչ, ամեն ինչ որոշում է խաղ անցկացնելու տակտիկան, տաղանդը և կարողությունը։ Ես միշտ աշխատել եմ իմ թույլ կողմերի վրա և ոչ թե միշտ իմ ուժեղ կողմերը ցույց տալու, թե ինչ եմ կարողանել։ Խաղի ընթացքում միշտ չէ, որ կարող ես կիրառել քո բոլոր ուտությունները։ Միևնույն ժամանակ ցանկացած խաղացողի համար կարևոր է միշտ աշխատել սեփական զարգացման վրա։ Եվ երկու թիմեր են խաղում, պարզ է, որ ցանկացածը ուշ է դնում իր ուժեղ կողմերի վրա և օգտագործում է դրանք։ Դա պարզ է, չէ՞ որ բոլորն են ուզում են հաղթել։ Խաղի ժամանակ ես միշտ աշխատում եմ իմ թույլ կողմերի վրա, օրինակ փոխանցում ձախից, գնդակի գծում ցատկի ժամանակ, շարժումը զամբյուղի ուղղությամբ և այլը։ Իմ մոտ այդպիսի տակտիկա է։ Մի քանի տարի անց ես ասա նրան, որ իմ համար խաղադաշտում խաղի ժամանակ գոյություն չուներ բարձրնարկներ։ Եթե դուք չեք աշխատում ձեր զարգացման վրա, անգամ եթե արդյունք ունեք բոլոր թիմերի, ապա ձեր վիճակը բարդ է, ընկերներ։ Դուք պետք է միշտ մտածեք վերջնական արդյունքի մասին և ձեռնարկեք մի շարք գործողություններ, որոնք կդառնան ձեր համար նոր և հեղափոխական արդյունք։ Քոբի Բրայանտ, նրա աշխատասիրությունը այնքան հիվանդագին է, որ այն կարելի է միայն այսպես սահմանել. ուզում եմ լինել ամենալավը, իմ բոլոր դիտողները աննվաճել են անսահման աշխատասիրության շնորհիվ։ Մի անգամ երբ Բրայանտը ժամանել էր Իտալիա, ես գիշերին զանգում եմ բասկետբոլիստ Մարկո Պիլինելի, կտրելով իրեն մարզումների համար սրա գտնել, վերջինիս մնում էր տողնել քունը և գնալ մարզասրահ փնտրելու։ Քոբի Բրայանտ տաղանդի աշխատասիրության անսահմանությունը երևաց նաև Լաս Վեգասյան ավագին Լոնդոնի օլիմպիական խաղերից առաջ։ Քոբին առավոտյան ժամը 4-ին զանգեց ֆիզպատրաստության մարզիչին և խնդրեց անհատական մարզում անցկացնել։ Վերջինս անցկացրեց լիարժեք մարզում, որից հետո Բրայանտը մնաց զամբյուղի մեջ գնդակ նետելու։ Առավոտյան ժամը 11-ին քրատատախ մարզիչը եկավ ազգային թիմի մարզումների, հավաքականի բոլոր խաղացողները տեղում էին, բացի Բրայանտից, ով գնդակ էր նետում զամբյուղի մեջ։ «Երբ գնացիր քննելու», հարցեց մարզիչը։ «Ես չեմ գնացել», պատասխանեց Բրայանտը։ «Նա ամբողջ գիշեր գնդակ էր նետում զամբյուղի մեջ»։ Այսպիսին են լինում մեծագույն մարզիկները։ Ցուցատախտակի վրա մնաց 5 վայրկյան. 5, 4, 3, 2, 1. Ես քեզ միշտ կսիրեմ բասկետբոլ. Քո Քոբի Բրայանտ.